Muchas gracias. Hasta luego. Gracias. Hasta luego. Գնացինք, ապեր, մնացել էինք այնտեղ։ Ուղիղ։ Թե էս կողմ։ Thank you. Հարցնում էր այդ մարդը, ասում էր ցույց տվեք, ասեմ որ կողմ պետք է թակ, ճիշտ է կետրում թե չէ։ Դե բոլոր դեպքերում, ապեր, ճշտելը լավ բան ա, տես, հələ մենք չէինք հանդիպել, որ սենց կանգնեին ուղղություն ցույց տային ընկեր։ Բայց նայես, Հունաստան այդքան ուզում էինք մեկին մի բան հարցնենք, ոչ մեկ չէր պատասխանում, հիշում ես։ Լոնդոնի աերոպորտը չէ, այդ այս աերոպորտը, մեկ է Լոնդոնի աերոպորտը, որը անման է։ Այսինքն չես կարող։ Հիմա մենք պրծանք, հա, էլ տամոժի մամոժի չենք անցնում։ Всё? Բա որ կողմ դե թամ։ Լինի։ Եթե Times-ի ա պետք, ստե կարաս գնես այդ Times ինքը։ Ախորս ասած Times-ն։ Ասում է դզված եք։ Դզված եք, ասում է, Times-ի եք դառել արդեն։ Amigo։ Բայց բանը։ Հələ տեսնենք այն դուխին, որ նայեցինք։ Կա։ Հա, բա, ընդեից կառնեմ ես, կա։ Որտեղից։ Հայաստանից։ Սրանք 90 եվրո։ 90 եվրո։ Ուիստոն։ Բայց 3 կարտոն է։ Հատը 33 եվրո հատը։ Հա։ Մեզի պապիրոս պետք չի։ Պրինգերսը 4.50, մամա ջան։ Ինչ է։ Պրինգերսը։ Ասում եմ, այնտեղ ավելի է ժանա, չէ՞, Հայաստան պապիրոսը։ Դե 3.50։ Հա։ Հա, Հայաստան ավելի է ժանա։ Ասում եմ, բարև ձեզ, չպատասխանեց։ Լավ է, ստեղ ավարտենք այսքան տեղը նկարումները, ոչ մի բան դուրս չեկավ։ Դուխի է, Հայաստանից կեթան կառնենք։ Հե։ Լուրջ եք ասա։ Չէ, բայց ես սրանից առել եմ 90 եվրո էր աերոպորտում, բան Իսպանիայի։ Էսի eau de toilette-ն է ու փոքր է։ Հա, լավ։ Տուալետն է, որտեղ բան է, բանը, ոսկեգույնը, պարֆումն է։ 3 եվրո։ Նենց ասում ոնց որ կիմանաս թե ծխող ես էլ։ Չէ, կյանք, դու որ ուզում էր Համլետ բան, հիշում ես։ Հա, բերում ենք էդ է։ Հա, բայց էստեղ։ Շուրոն գնաց ծխելու ու մնաց այնտեղ։ Ասեցին duty free-ի մոտ է։ Ստե սանի վրա պտի լինի առնվազն։ Всё։ Աշկիլումները, չէ՞։ Ուֆ։ Սանից հեռու պետք է մնանք։ Ես զզում եմ այս աշկիլումներից։ Եկեք, բայց որ ջասեմ ես չեմ կարող ուտել։ Դե մի դուք էլ, ես ու Սուրոն կուտենք, հա։ Հա, արի մենք եթան նստենք, թող իրանք եթան ուտեն գան։ Ես էլ եմ ուտում, այդ Սուրոյին գտնենք։ Մինչև գտնենք, մինչև Սուրոն մի հատ երկու հատ պիտի ծխի նոր գա, արխային, արխային։ Մինչև Սուրոյին գտնենք, մինչև եթան քյաբաբի տեղը գտնենք։ Սուրը մեկ էլ ծալթանն է, 34 գրիր, 26։ Արդեն Հայաստանի համար է տալի։ Իսպանիա։ Հա, բա ձև չկա, գնաս ծխարան ունտեղ հայ չտեսնես։ Հա, բա, հա, սա հայեր են, տարբեր տեղերից եկել ենք։ Всё։ Սպասենք Սուրոն գա, տենանք ինչ ենք անում։ Ֆոտո, ֆոտո, վիդեո, վիդեո։ Քելեք, հիմա այսքան չէ, ընկեր, պրոստը սիրուն զարդարել են։ Բանը։ Պրոստը զարդարանքը չեն ալարել են հավաք, ընկեր ջան։ Ինչ է ուզում ասած լինել, այսքան հետ եկանք, որ մի հատ քյաբաբ ուտենք։ Ես ձեզ ասի, եկեք չուտենք, չէ՞։ Ուզում եմ փորձեմ։ Չէ՞։ Էս իսկ Համոյի ասած երկրորդ հարկն էր։ Այն, այն ի՞նչ է։ Հա, Սամոն ա ուղարկել։ Ուֆ, ծերը չի երևում, հա, այրոպորտի։ Ինչ ընկեր։ Շատ էլ լավ գներ ա, 600 եվրո, 700 եվրո։ Սիրուն ա։ 30% զեղչ ունի։ Այ։ Կարճ ասած, ժողովուրդ ջան, գնացինք, գնացինք, գնացինք ու ջոգինգ չէ, մեր ժամանակը չի երիքում։ Մի հատ գարե ջուր խմեցինք կարճ դադարով, դրանք սպասենք մեր ինչ էին ասեմ, կար իդ էին ասում, ինչ էին ասեմ, գեյթին, որովհետև քաբաբը հələ պիտի եթայինք էլի, մինչև հասնեինք, մինչև պատվիրեինք, մինչև ուտեինք, մեզ մնացել է 35 րոպե։ Նենց որ բավարարվենք այսքան էքսկուրսիայով։ Շատ հաճելի էր։ Հսկայական այրոպորտ։ Всё։ Կհանդիպենք մեր գեյսի մոտ։ Նոր տարին էլ սիրում։ Ճիշտ ասեցի՞։ Գեյթի մոտ։ Գեյթի մոտ։ Գեյսի։ Գեյթի մոտ։ Գնանք մառոժնի ուտելով, ժողովուրդ ջան։ Ես չէ։ Հա, Ես ծխել։ Հա, в общем, կարճ ասած։ Հա։ Ու մենք ուշացանք։ Ես ուշացել ենք։ Առաջ։ Բայց բոլոր դեպքերում հələ ժողովուրդին դենք։ Բայց բոլոր դեպքերում այդքան էլ չենք ուշացել, բայց իրանք զարմացան, ասին էս հայերը էլի մառոժնի ուտելով էլի ուշացան, հիմա էլ մառոժնի ուտելով։ Ինչ անենք, սոված ենք։ Որտեղ 40 րոպե կա հələ։ Հապա 25 պակաս պիտի թռներ, հələ նայ։ Hola, buenas. Thank you. Bitti mi? Մենք արդեն նստեցինք մեր երկրորդ ինքնաթիռը։ Հանդիպենք Հայաստան։ Հանդիպենք Հայաստան։ Ոնց տեսնում ենք, մենք շուտ իջնում ենք։ Չէ՞։ Մառոժնություն։ Բարի գալուստ UK։ Բարի գալուստ Հայաստան, քրիշ ջան։ Ափսոս որ Շուշին չի թողում, շողքում գնում ավրեն չի երևում։ Մի րոպե կեմ։ Ո՞ր է մեր Էйֆելը։ Մենք ինչքան եկել ենք երեխեք, Հունաստանով ենք եկել ու լուսադեմ ժամը 4-ին ենք իջել, ու սենց երբեք լույսերը վառած չի եղել։ Հիմա այսօր որ շուտ ենք իջնում, մեր քաղաքի լույսերը շատ սիրուն սենց երևում ա։ Ապրի։ Ելնեմ կզանգեմ։ Ապրի օդաչուն, ապրի։ Hanımefendiler ve beyefendiler ve sevgili çocuklar, yolculuğunuzu rahat ve keyifli geçtiğini umuyoruz. Emniyetiniz için kemerli ışıkları Всё, հասանք մեր երկիր։ Բարդ։ Բարդ տղաներ։ Բարդ։ Չէ, մենք չենք ուզում, շնորհակալություն։ Մեզի որ չէր սպասում։ Այստեղ։ Այստեղ։ Բայց այնտե շուտով։ Օպ, պիպ։ Չարժինգ է։ Տամոժին արեք անցնենք։ Տամոժին անցնենք։ Պիտի անցնենք, քույր ջան, դե պիտի սպասենք։ Տամոժին անցնենք, արդեն վերջերը դուրս կգա։ Հիշում ես այն մի ամառը, որ եկանք, մամա ջան, ինչ էր։ Բայց քեզ ով ասում տաս, որ վերցնում ես քո ինքնագլդորը ու եթում ես։ Չէ, մարդ չկա, մենք ենք, մեկ էլ ու մենք։ Մենք ենք մյուս արերը։ Դրամ չունենք, թուրքական փող ունենք։ Սդաչի է տվել։ Ուշանում է։ Չէ, եկա։ Մեր ճամփորդները հասավ մեզ, երեխեք ջան։ Հիմա շարժվենք դեպի այն կողմ։ Բարև ձեզ։ Ոնց էլ չէ։ Սա Ամերիկայի ռեյսով որ Մենք Ամերիկայից չենք եկել։ Այսօր չեմ ուշացել։ Բալուս ես, բալուս ես, բալուս ես։ Բարի գալի։ Ոնց եք։ Ձերս պրիվետ։ Բարև ձեզ, բարև Արտչան։ Ոնց եք։ Բարև սիրուն ախպեր։ Էլի քրդնել ես։ Հա, բա ինչ անեմ։ Սերոս, չէ՞։ Ճիշտ եմ հիշում։ Հա, նես դերասանություն ունի, արա։ Ճիշտ ես հիշում։ Ոնց եք։ Քրդնած եմ ախպերներ, բարև ողբերս։ Ոնց եք։ Լավ, դու ասա։ Բարև ձեզ։ Լավ ենք, փառք Աստծո։ Ամեն ինչ նորմալ է։ Նորմալ, նորմալ։ Իսպաներեն ա խոսում, մախտը։ Լուրջ եմ ասում, զանգում եմ իսպաներեն ա։ Գնացինք լավ, հաջող ձեզ։ Հիմա ի՞նչ եք անում։ Դու չես հիշել։ Բարեցես, բարեցես։ Առաջացեք ընկեր։ Հա։ Լավ, լավ, աղջան։ Ուր են ձեր պապին, տատին։ Եկեք, առաջացեք ժողովուրդ։ Համեցեք, համեցեք։ Մերոնք քնած են, ոչինչ։ Կներեք։ Կարանք զալ էս կողմից նկարենք։ Հետո տենց Բալկոնը կարանք նկարենք։ Պայմանները այդքան է, հաջող։ Կայֆաված է դու վրա։ Եկեք զալում նկարենք։ Հե Նազիզ։ Թոռներ չկան։ Մենակ մենք ենք։ Ես չզանգի, լավ թող վաղը զանգի։ Ասեմ այ քեզ չնկարես։ Չէ, լավ եք։ Հա։ Մենք ենք Ես մենակ, որ մենք ասում էի, դադե ջխենք եմ ջիպան անում։ Դե գնացի ես, լավ է։ Ուր։ Արա դեզի համբերի, ես ակ սիրեմ քեզ, երը մի կեր ինձի։ Վայ։ Տեղը բերել է։ Անցած անգամ գնացինք, հաջող չարինք։ Թռել էր վրես։ Հիմա դու ես իրան ավելի շատ կարոտել, թե ինքը քեզի։ Երևի։ Կա Տիկին Սոնա, գոհ եք սուրպրայզից։ Ես գիտեի, որ գալի եք, ասում էի, չէ։ Բա հետո ոնց համոզվար, որ չեն գալի։ Չէ, չհամոզվեց։ Բայց ես մինչև էդ ասում էի, էսա գալի է, որ չեն հավատում։ Դինե ջան։ Տեսար, Չաղացել ենք, հա։ Նկարում ես։ Հա, բայց կադրի մեջ լավ է երևում, հա, արխային։ տեսար, որ ասի չեն Արխային։ գալու։ Ահա։ Փաստորեն մերը Նոստրադամուս լազես։ Ինչ ասեմ, գալու են դրանք, ասում է, չի աղջիկ ջան, չի աղջիկ ջան, բայց դե ռուսերով սկես որ եկաք։ Հեսը դուս եկա, որ եկա։ Թուրքական ռեսով ենք եկել, Հեր ջան։ Կերցնին, կերցրին, հա։ Հա, նորմալ է։ Հա։ Ինչ է կերցրել, համով բան է եղել։ Հա, անգե։ Հո, ինքան բան տվի։ Բան էլ, էլ սենց շոկոլադ էր ամանով, էլ սալատ էր, բադրջանով, բանով։ Պանիր էր, թե սմետան էր։ Սմետան։ Մյուս անգամ էլ որ գաք, հետ գնալուց էլի կտեով գնալու։ Չեմ անում, բայց մեր համար շատ կարճ ճանապարհ Մի էր։ անգամ էլ որ գաք, ես էլ հետ եմ գալու, այդքան երկու օր մնանք ընդ ֆրանկ, ես հետ գամ Դու դե Թուրքիա, Երևան, չէ՞։ Ստամբուլ, ուշքս գնում է։ Դուք գնաք, ես էլ հետ կտարնեմ։ Սամալոտը որ հիշում եմ։ Ինչքան վաղ։ Երազում Մենք մնացինք 2 ժամ, հա, 2 ժամ էլ չմնացինք։ Էս մի խես ուրախաց, որ մամա պապան գնացել են։ Ոչինչ, ոչինչ, մեռնեմ ջանի, հաջորդ դուք կգաք, կյանքիդ մեռնի պապիկը։ Հաստատ։ Արևես, քերին տարավ քեզ, յա։ Ես ասում եմ, նա երեխեքս գալու է։ Չէ, հապը քեզ վաղ չեմ ուզում։ Բայց թե չասի քերին կասես կտանի։ Ո՞վ է տարե բա։ Իրա ամիգո։ Հա, լավ, ոչինչ։ Հա, արևս։ Նոր են թողիր, Ոնց ես այ պրճկված։ նոր են թողիր, Դες հաստատ չեմ տեսել։ Բայց sense գույնի արախ չէի տեսել, ջան։ Ապեր, էդի պոպոկի մեն մի չուկով գա։ Գույն տված sense արախ։ Դե արի քր ջան, արի էլի հաց ուտենք։ Արի նստի։ Չես ուտի, արի նստի։ Ամեն ման ֆստիկ։ Դե քաշ է խաղաղում։ Այս ինչ անա։ Տենց է, ձերն է տենց։ Պարտադիր Ես պայման է։ ես խնդիր չունեմ, Սերաժին, սա ասլա չէ։ Էս էն բացը չաշտակը, Չէ, դե։ լավ է, պապ։ Լավ է։ Բայց չես ուրախանում։ Իո։ Խմելով են ուրախ։ Բա։ Միա, միա։ Կյանքը լքել շատ համով է, բայց աղի է։ Կետամ, հա։ Ինձ կտեն ասի երազի։ Իր։ Հաստատ կտենան։ Մարամ։ Դու չենք կարող ասենք հիմա։ Որ շոկ է, դրա համար Դու էդի տենց կեր, ընկեր, վերջում էլ թան խմի։ Եթե մի քիչ Չացած պանիր եմ բերել։ Վայ, բեր, էլի նստե։ Այդ փչացած պանիրը որ չենք ուտում, չի լինում։ Всё, հավեսով տեղավորված։ Ջոգիր անջան, թափեցին ու թափ։ Փչացած պանիրը խես ոչ եք թափել։ Սերոժ քեզ թանեցել։ Անդրնոցիկ ունենք ան։ Չէ, պրծել է։ Մոռացանք ասենք, դեր դեր եկար։ Հա, ախպեր ջան։ Դրա վեր ջան։ Բարով եկեք երեխեք ջան։ Աշներս լույս լինի։ Այս պահին։ Հա, այս պահին, բարով եք եկել, մեռեմ ջան։ Որ բանն Աստված ենք ասում։ Բարով եք եկել, բարով եք եկել։ Մամ, էս ա կա։ Հələ փորձենք ճանանք էս ինչ արավել։ Բաց է, իմ բանը բաց է։ Լավ էլ արաղ ա։ Սոնա, Լավ տանը, ես խմում եմ պապայի համար։ Այս Պապայի հոգին հանգստություն։ Խեզի Ես էլ եմ ասում, էլ որ Գուրգեն պապի թամանը 99 տարեկան էր։ Բայց կապ չունի, մարդու տարիքը չէ, բայց ծնող է կորցրել։ Հիմի հանձնես քեզ։ Կապ չունի պապան ինչ կարգավիճակում էր, դու ծնող ես կորցրել, ինչ տարիք ուներ, դու ծնող ես կորցրել, բալա ջան։ Հանձնես քեզ, քեզ մխիթարում եմ նաև քու աղբերներին, ականջները կանչի, ինչ ասեմ, բալա ջան, կյանքը շարունակվում է։ Կամաց, կամաց, ամեն մեկս գալիս ենք այս աշխարհ ու գնում ենք։ Մենք մեր հատ մեր գործերն եմ անում այս աշխարհում։ Հենց որ թող ողորմած Աստված լինի մամայի, պապայի հոգիների նկատմամբ, իրանք հանձնես ձեզ, հանձնես իրանց շրջապատին, անուն են թողել, որ հիշվելու է իրանցից հետո էլ։ Մխիթարված եղանք, բալա ջան։ Այդ բաժակը ծրում է։ Անվան, դու Համբերություն քեզ։ Կենդանի կենաց։ Քեզ համբերություն։ Այն չապրած տարիներն թող ձեզ Չգիտեմ, հեր ջան, բանը նրանումն էր, որ չգիտեինք, գայինք, թե չգայինք, մնայինք, թե չմնայինք։ Շատ բան չէր փոխվելու մեր գալով կամ մնալով։ Միանշանակ, բալա ջան։ Հարցը տոմսեր կորցնելը չէր, հարցը որ չգիտեինք, Հարցերն էր, որ Սոնան ասեց, այդ ու մեկ ու վերջ։ Հա։ Քեզ ջան, որ դու նստեիր ընդ, ստրեսի մեջ ընկներ, հետ էր գալու։ Չէ, ան, ես դիսա ընդամենը շատ լավ հասկանում եմ։ Ամեն Կյանք շարունակվում է, հաստատ մամատ, պապատ ընդերից որ տենան քեզ սենց ավելի ավելի լավ հանգիստ, կզգան ավելի իրանց, քան թե որ հոգիները հա։ հանգիստ։ Ու որ նայում եմ հետ, ասում եմ հələ իմ պապան Իրանց ապրեց կենդանի այնքան տարի, ինչքան որ ծոռ տեսավ, թոռ տեսավ, երեխա, հարս, կարևորը Ամենակարևորը իրանք ինչքան ապրել են, շատ Լավ լավ են ապրել, հայրեր։ շրջապատված են եղել սիրով, Լավ հարգանքով, իրանք պահել են, Լավ որպես պահել եք, տեղը շատ մինչև լավ վերջին վերաբերմունք րոպեն։ եք ցույց տվել։ Դրա համար հիմա հանգիստ եմ, որ համ ինքը ցավերից պրծավ, Ինձ թվում է Իրա ինքը հոգին էլ երանության մեջ է հանգստացավ։ հիմա։ Իմ մոտը տենց զգացողություն է, այն որ ինքը ասում էր, աչքիս դեմն են, ականջիս մեջ են, նրան այդ արվալը նայում որ տարա, ասեց ես հաշտ չեմ ուզում որ գնամ եմ այս։ Հա։ Ու ինքը ժպիտով գնաց։ Ասում էր, չէ, տենց մի ասեք, չի կարելի, Լավ ասում էր, էր, չէ, լավ էր, ես պիտի շուտ գնամ իմ էմայիս մոտ։ Մինչև վերջին րոպեն ինքը էդի ասում։ Ու որ ասեցիք մահացել է, մի տեսակ եմ որ հոգիս է սկսվեց խաղաղվել, այն որ այդ մարդը տանջվում է։ Համ Այդ հոգեպես, վերջին համ րոպեին որ ֆիզիկապես։ տենց բան եղավ, նոր Աննային է պատմում, ժպիտը, դու մենակ տենայր այդ ժամանակ իրան, ժպիտը դեմքին, աչքերը կիսաբաց, ոնց որ այն որ ասում է թագու սուտքուն դրած, որ ժպտալով նայում է, որ տենա ինչ են անում։ Մի քանի օր առաջ այդպես նայում էր ինձ, ձեն չէր հանում։ Ուզում էր գար մեր տուն։ Դե չի կարում։ Թեմին ասել էր, պապ, չես կարա էդաս։ Ոնց կարենամ, ունես կեթա։ Դե չէր քայլում էր։ Թեմինը զանգեց, բա քայլ, պապան սենց բան անում, ուզում ա գա։ Ասի բարձրախոսը միացրել։ Ասում եմ, հեր ջան, ես եմ Թեմինին ասել, որ դուռը չի բացելու, դու չես գալու մեր տուն, ես հիմա գալու եմ ձեր տուն։ Պետք չէ, դուք ասին չեն ես, չեմ ուզում։ Ու գնաց, խռովավ։ Հելամ, հապա, թափալ հասամ Մերոնցյան։ Ողջի գոռում եմ, կող է, բան եմ անում, պա, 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 ձեն չի անում, սենց աչքեր սենց արած, վրոդի բը քնած ա։ Ադես ընդ է հաչում ա, չի բան չի անում, որ դաժե ես ընդ եմ, ինձ ա գոռում ադեսի վրա, սովորի ձենը, Ես ասում եմ այդ րոպեին պապ, ինքը էլի սենց։ Նեղացել է։ Նեղացել էր։ Ոնց որ ձեռ առնում էր ինձ։ Նեղացած է գնա։ Չէ, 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 էդի այդ րոպեին, որ հա, որ չիմ թողե գա ինքը մեր տուն, դե չէր կա։ Չէր կա։ Հետո իրիկունը ասում եմ հերս, էդ այդքան դզվել ես, որ արդեն ատեսի վրեն գոռում ես, ինձ էլ բանի տեղ չես դնում, սենց ամ։ Սենց ամ, թե լավ ես, էլի։ Չէ, ուղղակի Չէր կարող, Փիլակ իրանց տանը 4 Փիլակյանը չէր կարող մնալ։ Դե ուժ չուներ, ո՞ր։ Աջա, 38 կիլանոց մարդը, որ դու ուժ կունի։ 38, արդ 38 կիլո բժիշկները կշռում էին, որ Համլետ են գալու, որ Համլետը եկավ Հայաստանից Գեորգի հետ, վիդեո կա։ Շարունակի։ Դա խոնա։ Մեկ ասի զանգել է Երևան։ Քնած է, քնա վրե տազից։ Հաջորդ օրը, բայց դա գոչի։ Օրս ինչ կոչի ա դառը արա։ Արա։ Բարի մաղբեր, ո՞նց ես։ Հա, ցավ է տանում։ Որգույն մոռացա։ Սաղ տոշնի, հա։ Կամաց չգնես։ Զարթնակ արդեն։ Բարև աղբետ ջան։ Ես Իսպանիայից չեմ եկել, բայց ինձ էլ ասաց գրկախառնվելով։ Արա մի եղիր Լավ, դա։ Աչքերը փողրացել է, ոնց որ բանի, կիրգիզի աչքեր Ոնց էլ Նորայր Իվանա, ջոգմի սենց ան։